Հարգելի հեռուստադիտողներ, Իրան քերստանկերությունն այսօր ներկայացում է Թերյանի հայ մարզամշակութային սարդարապատմությունը, որն իր սեփական կենտրոնատեղին ունի Սարդարապատ քաղաքամասում։ 1980-ականների սկզբներին Թերյանի Սարդարապատ Հեշմաթիա հայկական քաղաքամասում մի խումբ երիտասարդ ազգայնականներ որոշեցին տեղի հայ բնակչության համար հիմնել մարզամշակութային օջախ, որտեղ նույն ոգով պետք է դասերակցեին եւ զարգանային շրջանի հայ պատանիներն ու երիտասարդները։ Մենք 83-ին մտածեցինք խորելով եւ խորտակցելով տարբեր ազգային մեր պատասխանատու եւ անիմաց անձնավորությունների հետ մտածեցինք կազմակերպել եւ հիմնադրել մի միություն, որ լինի մարզամշակութային ընդհանրապես դրվածքով։ Եվ այդ աշխատանքները կամաց-կամաց սկսեցինք կատարել նախնական շրջանում մեր տներում, ինքը այդ հանդիպումներն անում կորիզը ինքը ելավ հիմնադիր կազմը այս միության։ Բավականին խորտակցություններից հետո համաձայնության եկան, որ թաղամասը կոչենք Սարդարապատ թաղամաս, իսկ միությունը անվանենք Սարդարապատ հայ մշակութային Սարդարապատ միություն։ Թեմական խորհուրդ համաձայնվեց, որ մեր տարածք դեմեջի մեջ, որ հիմա ներկայիս էսենք, ուրեմն այս տարածքը գնեցինք, խարխուլ շենքեր, սրբազան, ուրեմն Սերգեյ Սարգսյանի միջոցով թեմական առաջնորդի հիմնօրինակը կատարվեց, հետո է վեհապար հայրը երբ Արամ վեհապար եւ եկավ Պարսկաստան, շենքը օրնվեց մեծ մատ հանդիսության ձեռքով, միջոցով շենքը օրնվեց եւ հիմա մենք օգտվում ենք։ Հայ մարզամշակութային Սարդարապատ միությունը հիմնադրվեց այն հստակիտակությամբ եւ խոր համոզմունքով, որ այդպիսով հիմքն է դրվում նոր սերունդների, հայցի դասերակության տեսակետից կարևոր եւ հիմնական հասարակական մի կառույցի, որի պակասը Արամանե քաղաքամասում վաղուց ի վեր զգալի էր, իսկ գոյությունը անհրաժեշտ։ Միության հիմնադրման սկզբնական շրջանում բոլոր հանդիպումները կայացել են տնային պայմաններում։ Ուրեմն տեղ չունեին եւ տեղի պատճառով տուն էին հանդիպումներ անում, հետո կամաց ծանոթ դեստեն ասելով առաջնորդարան արձարծելով կարողացանք Մինաս Հովանեսյան մեկ բարերար անգուցյալին գտնենք, որ ինքը իր տղի համար 3 միլիոն թվան նվիրել էր ժամանակին Սիփան միությունում լողավազան եւ գետնափոր պատրաստեն, որ այդ գումարը մնացել էր, գործը չին արել ոչինչ, այդ 3 միլիոն թվան մնացել էր։ Ուրեմն միջամտությունների, մեր պատասխանատու ընկերների միջամտությունների պատճառով եւ համաձայնության պատճառով այդ 3 միլիոն թվանը հատկացվեց Սարդարապատի թաղամասին։ Մենք Մեյդանը Զենդան կամ Զենդանի հրապարակի փողոցի մեջ գնեցինք մի հողատարածք 200 մետրով եւ 85-ի 11 ապրիլին սրբազան ժամանակի սրբազան օր երջանկահիշատակ Արտակ Մանուկյանի ձեռան, ուրեմն հիմնադրությունը կատարեցինք, շենքի հիմնադրությունը կատարեցինք Սարդարապատ միության։ Մի բան ես կարելի է ակնարկել, որ թաղամասը բավականաչափ շատ ժողովուրդ ունի։ Մի ժամանակ Սահակյան դպրոցը 1300-ի մոտ աշակերտություն հաշվարկվել, ինչ որ հիմա տատարկվելով պարպվել աշխատելուց որպես նախնական շրջաններում մենք կարողացանք հենց առաջին տարին մասնակցել համակական մրցություններին և բավականաչափ լավ նիշով արձանագրել մրցությունների մասնակցելը։ Միությունն իր հիմնադրման օրվանից իր հարկի տակ կրթել ու դասիրակել է հարյուրավոր հայ մանուկների և պատանիների, մասնակցել Թերյանի հայոց թեմի թեմական խորհրդի և քույր միությունների կողմից կազմակերպված ազգային մշակութային ձեռնարկներին ու մարզական մրցություններին, մասնակցել է նաև Իրանի ակումբային պաշտոնական մրցախաղերին։ Ամեն տարի Սարդարապատը ներկայացնում է հայ մշակութային օրվան նվիրված ծրագիր։ Ուրեմն ներկայացնում եմ ձեզի մեր միության ընդհանուր բաժանորդների, մարզական բաժանորդների ավելի շատ գրաված գավաթները, մյուս միությունների միջոցով կազմակերպված մրցությունները, որ այս 38 տարիների ընթացքում մեր միությունը մասնակցել է և ձեռք է բերել այդ գավաթները։ Օրինակ համար վերևի գավաթը համայնական խաղերի, Իրանի համայնական խաղերի
49-րդ շրջանի գավաթն է, որը մեր խումբը կարողացել է ֆուտբոլի խումբը շահել երկրորդը թե երրորդ տեղը։ Ներքևում երկրորդ հարկում գեղարվեստական գեղագրության մրցություն են ունեցել Միության հայերեն տարրերի եւ գեղագրության մրցություն են ունեցել, որը այս շքանշանները բաժանվել է կամ այդ մեդալիոնները բաժանվել է շահումների միջև։ Կողքին ունեցել ենք մեր Միության ամյակի առիթով նորից շքանշան կամ հիշատախտակ, որը երբ պետք է եղել եւ ով որ մասնակցել է մեր ձեռնարկներին տրամադրել են դրան։ Երկրորդ հարկում, եթե տեսնենք, երկու կողը Ռաֆի Միության մրցություններն են, որը մեր խումբը կարողացել է երկու մրցություններին էլ առաջնություն տեղ գրավի եւ այս շքանշանները որ ստացել։ Մեջտեղի շքանշանը կամ ցուցանակը մեր Միության 30-ամյակի առիթով է պատրաստված, որը ովքեր որ մասնակցում են մեր մրցությունների կամ ընդհանրապես բարձրագույն պաշտոնյա հյուրեր, մենք իրենց տրամադրել ենք։ Գավաթներ ունենք, որ պաշտական շրջանակներում մեր տենիսի սեղանի տենիսի մարզիկները մասնակցել են, ուրեմն Թեհրանի մակարդակում դրանք գրավել ենք, այդ մրցություններին մասնակցել ենք, առաջնություն ենք գրավել եւ ես ինչպես ասած գավաթներ։ Ես Արարատի 42-րդ համակական խաղերն ա երևի գավաթը, որ նորից մեր ֆուտբոլի խումբը ժամանակին կարողացել է շահել։ Երկրորդ հարկում դարձյալ Արարատի համակական ամենատարվա օգոստոս-սեպտեմբերին գործադրվելի համակական խաղերն ա, որը գործադրվում է Պաշտաստանի մակարդակում եւ ամեն անգամ ունեցել են հայրենիքից, Արցախից, Սիրիայից, Բեյրութից, Ամերիկայից հյուրեր, որ մենք մրցանակեր ենք եղել, ընդհանրապես մեկ ճյուղի մեջ, ավելի ճիշտ ասած ֆուտբոլի։ Մյուսներն էլ ասում են, հարցերին պատասխանած, որ մրցություններին ենք մասնակցել, թե մեդալիոն ենք շահել եւ թե գավաթներ, որ արդեն հաշվի առաջ։ Սարդարապատ Միությունը գրանցված է Իրանի ներքին գործոց նախարարության միությունների ցանկում եւ ունի պաշտոնական արտոնայություն։ Աշխատում է նրա կողմից ճշտված ուղղությամբ։ Վարչության կազմերի ընտրություններին մասնակցում են նախարարության ներկայացուցիչը։ Մեր իսկական եւ բուն նպատակը հայապահպանումն է եւ մեր նպատակն է եղել կարճելով հայապահպանման նպաստել հայդատի լուծման առիթով մեր նպատակն ավելել։ Նախասեմ, որ Միությունը միայն ու միայն պատկանում է հայ ժողովրդին, հայ զավակին, հայ ընտանիքին եւ ուրիշ մարդու ընդհանրապես մուտքը, ընդհանրապես արգելված ամեն Միությունները, մեր Միությունն է նույն վիճակի մեջ, հա։ Միությունը ներկայիս ունի մեկ վարչություն, որը կազմված է 5 հոգուց, այս վարչությունը ընտրվում է 2 տարի 1 անգամ մեր Միության ընդհանուր ժողովից, այսինքն մեր Միության անդամները հավաքվում են, հավերաստացվում, այս Միության անդամները ներկայանում են մեկ ժողովի, այդ ժողովի մեջ արձարծվում են Միության ընդհանրապես վարչության կատարելիք աշխատանքները, թե բարոյական և թե նյութական պատկերը, խոսվում է թեր ու դեմ բաներով, տեսակներով, օրակարգերով։ Իմիջայլոս մեր Միությունը այն միություններից է, որ Պարսկաստանում ներքին գործոց նախարարության աշխատելու հատուկ արտոնագիրում։ Միությունը ստեղծման օրվանից իր կողքին ունեցավ օժանդակ մարմին, որը 1985-ից տարիներ շարունակ մեծ աշխատանք կատարեց Միության պահպանման և գոյատևման գործում։ Ուրեմն Մուշա Սատուրյանը ներկայացավ Արիշակտեն Սարդարապատ Միության վարչությունը, նախագահության անդամակն ստացված ինձի, ինձանից հետո սիրելի պարոն Ռազմիկնա Այդենյան, որը զբաղեցնում է Սարդարապատ Միության վարչության փոխնախագահի անդամակը, պարոն Ռազմիկից հետո Արգելի Իգին Ժասմենա Առաքելյանը, որը զբաղեցնում է քարտուղարության պատասխանատվությունը վարչության, քարտուղարությունից հետո Արգելի Իգին Իվետ Այվազյանը, որը մեր նյութականի պատասխանատուն է, այո, դիտելու հետ նյութականի պատասխանատուն է, ուրեմն Իգին Ալինա Բաբախանյանը, որը մեր մարզականի
աշխատանքների եւ խմբերի կապը պատասխանատու։ Որքի։ Ուրեմն ընկեր խորհրդատու ընկեր Եկեն Ռենե Ռոստանյան։ Իր անգամանքը վարչական կազմի մեջ խորհրդատու անգամանքա։ Այս բաժանմունքը կազմակերպում է ազգային կրոնական տոնակատարություններ եւ հասուդաբեր ձեռնարկներ միության գոյապահպանում ապահովելու նպատակով։ Հրավիրանքների ցանկներ, ուրեմն Թաղի քահանա հայրը, եկեղեցական խորհրդից 1 հոգի, անմիությունից 1 հոգի, միութենական ընկերների, ընկեր Արան, ընկեր Ժոզեֆ, ընկեր Կարնիկ, ընկեր Գուրգեն, ընկեր Ժուլիետ, ընկեր Ժիրար, ընկեր Նազիկ, Թաղի պատգամավոր պարոն Մարտիրոսը եւ իր կինը Անուշը, Թաղի պատգամավոր պարոն Վիգենը եւ իր կինը, Անո եւ Վարսիկ ավադները, Արտուր Ասատեյանը, ընկեր Մարտիկը, ընկեր Ռուբինա, ընկեր Արմիկ։ Նաեւ կմասնակցեն միության 7000-երի բաժանմունքից 3-ից 4 երիտասարդներ անպայման կմասնակցեն, որ ներկայանան այդ հանդիպանը։ Եվ իհարկե Միության 3-րդ հարկումն է գտնվում գրադարանը։ Գրադարանը ունի հարյուրավոր հայերեն եւ պարսկերեն գրքեր, տարբեր օրաթերթեր եւ շաբաթաթերթեր։ Անվանակոչվել է բարերար Վաչիկ Հովանեսյանի անվանը։ Մենք գրքերի ժանրեր ունենք, որ երկեր են, ունենք վեպեր, պատմվածքներ, բանաստեղծություններ, բալադներ, նովելներ, հեքիաթներ։ Այս այստեղ ինչ գրքեր, որ հիմա արդեն համարակալված եւ ըստ պարբերաբար այբենական ցանկով այստեղ տեղադրված են գրապարաններում։ Սա իհարկե մեր գրադարանի կարող եմ ասեմ կեսն է, որտեղ նույն այս ամբողջ ջութիամ գրքերը մենք ունենք պահեստում։ Հիմա այստեղ մոտավորապես կան 1200 համարակալված եւ խնամքով տեղադրված գրքերը, որից օգտվում են մեր համայնքի երիտասարդներից օգտվում են, նաեւ կան, որ ասենք, մեծահասակներ վերջապես օգտվում են իրենց ընթերցանության տեղ շատ հատկացված է հենց գրադարանում, որովհետև կան որոշ գրքեր, որ մենք այդ գրքերը դուրս չենք տալիս, դրանք հանրագիտարաններն են, բառարաններն են, գրաֆարի որոշ հատուկ բառարաններ են, որ դրանք դուրս չեն գալիս։ Ունենք ուսանողներ, կան, ունենք հայ պատանիներ, դպրոցականներ, ամեն տարիքի կան, որ գալիս եւ օգտվում են գրադարանից։ Սա մեր մանկական, բայց ասենք կա, որ առաջի երկրորդ, երրորդ դասարանի երեխաներից էլ օգտվում են։ Ունենք այստեղ օրինակ վերջապես Հովանես Թումանյան անհաղթ անախտ ակտորնը, Ոսկե Ձկնիկ, վերջապես մանկական ինչ որ կա, բայց ասեմ, որ արդեն պարզ է, դուք էլ ականատես եք լինում, որ մեծամասնությունը ստացված հայաստանյան գրքերից են, Երևանի տպագրությունը։ Ուրեմն մենք մեր գրադարանում ունենք շատ հաճելի մի հատ անկյուն, որ իսկապես մեր գրասեր ընթերցասեր բարեկամները շատ այս մասի վրա շատ հատուկ ուշադրություն են դարձնում եւ իրենց համար շատ հետաքրքիր է, այստեղից գրքերը արդեն ականատես եք լինում, սրանք դուրս չեն գալիս գրադարանից ընթերցանության համար եւ ընթերցվում են գրադարանում, ուրեմն արդեն ականատես եղակ մեր, ասենք, ունենք մենք այս հանրագիտարանները 4 հատորը եւ ունենք հայկական սովետական հանրագիտարաններ իրա 13 հատորն են, ընդհանուր ունենք այստեղ տարբեր լեզուներով բառարաններ, օրինակ ռուս հայերեն բառարան, վերջապես պարսկերենից հայերեն բառարան, ունենք արմատական բառարան։ Իսկ մեր, ինչպես ասացի, որ արդեն մի հատ էլ մենք ունենք այստեղ նշված է մեկ դար ապրած գրքեր, այս գրքերը նույնպես արդեն դարից ի վեր, այս գրքերը մեր մոտ են, արդեն դարերի պատմություն ունեն, մեկ դար է, որ կա, հեսա հաճելի կլինի, որ դուք տեսնեք մեր գրքերի մասին։ Օրինակ տեսեք, սա 1900 թվականի գիրք է, սա ավագ շաբաթն է, եկեղեցական տոների ավագ շաբաթն է, նոր ճյուղայում տպագրված 1895 թվականի գիրք է արդեն, ավագ շաբաթ եկեղեցական արարողություններն է, և սրանք բոլորը արդեն այստեղ որ կան, սրանք լրիվ արդեն մեկ դարից ավել են, սա Օթելոն է, սա Օթելոն է, տեսեք այսպես արդեն թերթիկները կա, իրա գույնը հիր ձեռքից տալիս են, բայց վերջապես այստեղ խնամքով պահվում է և կա
մեր ընթերցասեր բարեկամներ ուղակի գալիս են հաճիքով, խնամքով նայում են այս գրքերը։ Հետո սա բացարձակ կարող եմ ասեմ տարիներից ի վեր, սա միատ ինքն իրենից գանձ է ներկայացնում, աստվածաշունչն է արդեն նոր։ Կանյատ է թող էլի գիրք ունեմ, ահա, սրա մասին կսիրեմ խոսել։ Ուրեմն սա արդեն տեսակ, փետրվար 18, նշված է Պրակայի գիրքը, Պրակայում է տպագրվել 1927 թվականին, խնդրեմ համեցեք։ Ուրեմն Հայ Հեղափոխական Դաշնակցության Պրակայի ուսանողական միության հրատարակությունն է 1927 թվականի։ Եվ այսպիսի ունենք գրքեր, կան օրինակ սա Խելքից պատուհաս, Գրիբայելովի Խելքից պատուհասն է, սա է, սա էլ Թիֆլիսում տպագրված գիրք է 1913 թվականին, թարգմանել է Լևոն Մանվելյանը, տեսեք արդեն ինքը այսպես խնամքով պահվում է։ Սեղանի թենիս, պինգ-պոնգ և շախմատ մարզաձևերը ևս նշանակալից հաջողություններ են ունեցել համայնքի տարբեր միություններում և համահայկական մրցությունների ժամանակ։ Սեղանի թենիսի հիմնադիրն ու պատասխանատուն եղել է Էդմոնդ Բալայանը։ Այսօր սեղանի թենիսի մարզիչը Մասիս Ավանեսյանն է։ Մենք ներկայացնում ենք Սարդարբատ միության ավելի շատ սեղանի թենիսի սրահը և խաղացողներին, կազմած է աղջիկերքին և տղերքի մասին 6 և 7-ասարտական։ Թեյրյանի Հայ մարզամշակութային սարդարապետ միությունը շուրջ 40 տարվայի գործունեության ընթացքում կարողացել է հայ սերունդների մեջ արթունպահել հայրենասիրության և ազգասիրության ոգին, մղել նրանց ազգային իրավունքների պաշտպանության պայքարի, բարձրացնել նրանց հասարակական պարտականությունների գիտակցությունը, ինչպես նաև անաղարտ պահել հայկական օրույն նկարագիրը։ Իսկ վերջում իսկապես ուզում ենք մեր շնորհակալությունը հայտնենք Իրավունք TV-ից, հեռուստաալիքից, որ այս մտահաղացումը ձեր մեջ առաջ է եկել, և դուք արդեն փոխանցվել եք Թերան, Պարսկաստան, օգտվում եք այստեղ համայնքից, հայությունից, մեր միություններից, ամեն տեղից, ցանկանում ենք ձեզ առողջություն, հաջողություն և գործի ավելի բարելավում։ Հաջողություն ձեզ, շնորհակալություն ձեր ներկայության համար։